Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, եթերում օր լրատվականի հիմնական թողարկումն է եւ այսօր ծրագրում։ Որոնվող զինծառայողները գտնվել են, մեկին փրկել չի հաջողվել, հայտարարություն է տարածել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը։ 101 տարի առաջ այս օրերին իրականացվում էր Շուշիի հայության կոտորածը, դասերը արժևորել են պատմաբաններն ու քաղաքագետները։ Հայրենիքից հեռու, բայց հայրենիքի կողքին, հատկապես դժվար օրերին, Արցախը ժամանել հերթական խումբը անփոփոխ առաքելությամբ։ Փոքրիկին Տաթև են կոչել, որ թև տա անգամ թևաթափ լինողներին, արցունքների միջից ժպտացողներն են օրվա հերոսները։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը մանրամասներ է հայտնում զինծառայողների վերաբերյալ, որոնց հետ կապը մարտի 21-ին կորել էր խիստ ձնաբքի պայմաններում այն զորամասի մարտական հենակետից մյուս հենակետ անցնելու ընթացքում։ Մարտի 22-ին օրվա երկրորդ կեսին հաջողվել է տեղորոշել զինծառայողների գտնվելու վայրը։ Ձեռնարկվել են անհրաժեշտ բոլոր միջոցառումները զինծառայողներին տարհանելու ուղղությամբ։ Եղանակային ծայրահեղ բարդ պայմաններում տարհանման աշխատանքներն իրականացնելուց հետո Կարեն Շահնազարյանը տեղափոխվել է զինվորական հոսպիտալ։ Նրա վիճակը գնահատվում է ծանր։ Ցավոք, Աղասի Հովանեսյանի կյանքը փրկել չի հաջողվել։ Ռազմական ոստիկանությունում նախապատրաստվում են նյութեր դեպքի հանգամանքները պարզելու համար, հայտնում են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունից։ Ռազմագործողությունների ընթացքում զոհված եւ մինչ այժմ անհետ կորած համարվող զինծառայողների որոնողական աշխատանքներն այսօր շարունակվել են Հադրութի շրջանում մեկ ջոկատով, տեղեկացնում են ներքին գործերի նախարարությունից։ Այդ աշխատանքներն այսօր արդյունք չեն տվել, որոնումներ վաղը չեն լինի, աշխատանքները կվերսկսվեն առաջիկա օրերին։ Պատերազմից հետո Ադրբեջանի կողմից օկուպացված Արցախի բոլոր շրջաներում, բնակավայրերում եւ դիրքային տարածքներում իրականացված որոնումների, ինչպես նաեւ ադրբեջանական կողմից փոխանցված աճյունների ընդհանուր թիվը 1518 Նախնական տվյալներով 23-ը քաղաքացիական անձինք են։ Ինչպես արդեն հայտնել ենք, մարտի 19-ին Human Rights Watch հասարակական կազմակերպությունը զեկույցը հրապարակել Ադրբեջանում հայ ռազմագերիների նկատմամբ վատ վերաբերմունքի վերաբերյալ, դրանք որակելով ընդհուպ մինչև ռազմական հանցագործություն։ Պաշտոնական Բաքուն արտգործնախարարության մակարդակով այդ զեկույցին արձագանքել է միայն այսօր, միջազգային կառույցի զեկույցն անվանելով կողմնակալ և ոչ օբյեկտիվ։ Բացի այդ, Բաքուն շարունակում է իր սյուժետային գիծը, թե Ադրբեջանը վերադարձել է բոլոր հայ ռազմագերիներին։ Հակամարտության ավարտից հետո, որը նշվում է 2020 թվականի նոյեմբերի 10-ին, երակողմ հայտարարության ստորագրմամբ Ադրբեջանում պահվող անձինք չեն կարող համարվել ռազմագերիներ, ասվում է այդ երկրի արտաքին քաղաքական գերատեսչության հայտարարության մեջ։ Human Rights Watch-ի Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի գծով տնօրեն Hugh Williamson-ն ավելի ուշ անդրադարձել է հենց այդ թեմային։ Խորապես մտահոգիչ է նաև այն հանգամանքը, որ Բաքուն մինչ օրս չի զեկուցել մի շարք հայ զինվորների ճակատագրի մասին, որոնք անհետ կորել են ադրբեջանական ուժերի կողմից բռնազավթված տեսնելուց հետո, նշել էր Hugh Williamson-ը։ Թեման շարունակել է Ուիլյամսոնի տեղակալը։ Ադրբեջանի միջազգային գործընկերները պետք է ճնշում գործադրեն այդ երկրի վրա, որպեսզի վերջինս պատասխանատվության ենթարկի այն անձանց, ովքեր դաժանորեն են վերաբերվել և խոշտանգել են Լեռնային Ղարաբաղի վերջին պատերազմի ժամանակ գերեվարված հայ զինծառայողներին ու քաղաքացիական անձանց։ Այս մասին Armen Press-ին տված հարցազրույցում ասել է միջազգային հայտնի իրավապաշտպան Human Rights Watch կազմակերպության Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի փոխտնօրեն Ռեչել Դեմբերը։ Human Rights Watch կազմակերպությունն արձանագրել է դեպքեր, որտեղ Ադրբեջանի զինված ուժերը ռազմագերիների նկատմամբ բռնություն, արժանապատվություն նվաստացնող գործողություններ, խոշտանգումներ են իրականացրել, ինչպես նրանց գերեվարելու, այնպես էլ տեղափոխման կամ տարբեր մեկուսարաններում պահելու ընթացքում։ Մենք արձանագրել ենք նաև դեպքեր, երբ նրանք խոշտանգել են քաղաքացիական անձանց։ Սրանք Ժնևի կոնվենցիայի լրջագույն խախտումներ են, որոնք հավասարազոր են պատերազմական հանցագործության։ Ադրբեջանի միջազգային գործընկերները պետք է ճնշում գործադրեն կառավարության վրա մեղավորների պատասխանատվության ենթարկելու համար։ Նրանք պետք է պարբերաբար հայցեն տեղեկատվություն և թարմացումներ հետաքննությունների ու դատական գործընթացների վերաբերյալ։ Սա պետք է արվի Ադրբեջանի հետ երկկողմ հարաբերությունների շրջանակում, ինչպես նաև բազմակողմ հարթակներում, ներառյալ ՄԱԿ-ը, Եվրոպայի խորհուրդը և ԵԱՀԿ-ն, ընդգծել է Human Rights Watch կազմակերպության փոխտնօրենը։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանն այսօր կոչով դիմել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշին, ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրեն Օդրի Ազուլեին, ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջե Կասպրշիկին ու եկեղեցիների համաշխարային խորհրդին։ Անհրաժեշտ ենք համարում ընդգծել, որ 2020 թվականի նոյեմբերի 10-ի երակոմ պայմանավորվածությունից հետո Ադրբեջանի կողմից պետական մակարդակով նոր թափով իրագործվում է հայ առաքելական եկեղեցիների ալբանականացման կեղծ թեզի լեգիտիմացման, հայկական հոգևոր ժառանգության յուրացման
հարաբերական պղծման առանձին դեպքերում նաև հիմնահատակ ոչնչացման քաղաքականություն։ Արցախի հանրապետության ներկայումս ադրբեջանական օկուպացիայի տակ գտնվող Հադրութի շրջանի ծակուրի գյուղի 12-րդ դարի Սուրբ Աստվածածին եկեղեցին որպես ալբանական ներկայացնելը Շուշի քաղաքում գտնվող Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին ավերելը ամենավերջին օրինակներն են։ Դատապարտելի են ադրբեջանի կողմից հայկական առաքելական եկեղեցիների ալբանականացման հեռահար նպատակով դրանք վերանորոգելու հայելեզու արձանագրությունները վերացնելու մասին պետական ամենաբարձր մակարդակով արված հայտարարությունները։ Այս համատեքստում մեծապես կարևորում ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների, Ռուսաստանի Դաշնության և Ֆրանսիայի մտահոգություններն Արցախում հայկական մշակութային և հոգևոր ժառանգության հետագա ճակատագրի շուրջ գործնական աջակցություն ցուցաբերելու պատրաստակամությունը և միջազգային մասնագիտացված կառույցների ներգրավման կարևորության մասին հայտարարությունները։ Կարևորում ենք հատկապես Ռուսաստանի Դաշնության կողմից այս հարցի նկատմամբ ընդգծված վերաբերմունքն ու իրականացված գործնական քայլերը, գրել է Թովմասյանը, վերահաստատելով հայկական կողմի պատրաստակամությունը աջակցելու ՅՈՒՆԵՍԿՕ-ի փաստահավաք առաքելության հնարավորինս արագ իրականացումն Արցախում և հարակից շրջաններում։ Այսօր ազգային ժողովում կայացած ֆինանսա-բյուջետային և տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովի նիստի օրակարգում Հաշվեքնիչ պալատի անդամի թեկնածության և ազգային ժողովին այդ պաշտոնում թեկնածու առաջարկելու մասին հարցներ։ Միասնական հայրենիք խմբակցության ղեկավար Գագիկ Բաղունցն առաջարկել է հրայր Կարլենի Մարգարյանի թեկնածությունը։ Նա նշել է, որ թեկնածուն իր մասնագիտական և մարդկային որակներով համապատասխանում է այդ պաշտոնին։ Տեղեկացնեմ, որ Հրայր Մարգարյանն իր աշխատանքային գործունեությունն սկսել է կառավարության առընթեր հարկային պետական ծառայությունում որպես առաջին կարգի մասնագետ, առ այսօր աշխատում է նույն հիմնարկում որպես պետական եկամուտների կոմիտեի հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչության օպերատիվ բաժնի գլխավոր օպերլիազոր։ Երեք կողմ ձայնով ֆինանսա-բյուջետային և տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովը տվեց իր համաձայնությունը Հրայր Մարգարյանի թեկնածությունն ազգային ժողովի լիագումար նիստում ներկայացնելու համար։ Նիստին ներկայ էին ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը, պատգամավորներ, աշխատակազմի ներկայացուցիչներ, հայտնում են ազգային ժողովի լրատվության և հանրության հետ կապերի բաժնից։ 101 տարի առաջ այս օրերին իրականացվում էր Շուշիի հայության կոտորածը, հնդածես ամեն կերպ կործանելով, ոչնչացնելով քաղաքում հայկական մշակույթի կենտրոնները։ Ինչու հատկապես Շուշին է հայտնվել թուրքական ուժերի թիրախում, ինչ դասեր են մնացել 1920 թվականից։ Մեսրոպ Մաշտոց համասարանում այսօր թեման քննարկել են պատմավորները։ Պատմական իրողությունները երեք և այսօր խորագրով կլոր սեղանին պատմաբանները քննարկել են 1920 թվականի Շուշիի հայության կոտորածը։ Արցախում ուսավաթական Ադրբեջանի իշխանությունը չընդունելու համար թուրքական բանակի աջակցությամբ քրդական առանձին խմբավորումների և Արցախում բնակվող թաթարների ձեռքով Շուշիում իրականացվել է հայ բնակչության սպանդ։ Շուշին հանդիսանում էր վարչական կենտրոն Արցախի ժողովրդի համար և նպատակ կար ամբողջ Արցախի ժողովրդին գլխատել, այսինքն ղեկավար կազմից ազատել, որպեսզի նրանք չկարողանան պաշտպանության դիմել։ Երկրորդ պատճառը Շուշիի մեր կենտրոնացած հայկական կրթամշակութային միշար կենտրոններ, որոնք հայկական քաղաքակրթության համակարգի մեջ էին մտնում, և ևս խնդիր էր ամբողջը դա վերացնելու։ 1920 թվականի մարտին հայաթափվել է Արցախի քաղաքական տնտեսական մշակութային կենտրոնը, որի ընթացքում սպանվել է ավելի քան 20,000 հայ, ավերվել ու հրդեհվել պատմական քաղաքի 100 ժառանգությունը։ Պատմաբան Մայր Հարությունյանի գնահատմամբ պետք է վերհանել ոչռագործության արտաքին և ներքին պատճառները։ Արտաքին պատճառներից պետք է նշել միջազգային իրադրության անբարենպաստ զարգացումները մեր տարածաշրջանի համար, Մեծ Բրիտանիայի, Թուրքիայի հակասական շահերը մեր տարածաշրջանում և ինչու՞ չէ նաև Թուրքիայի կողմից հովանավորվող Ադրբեջան նորաստեղծ պետության հակահայկական ագրեսիվ քաղաքականությունը։ Ներքին պատճառներից Հարությունյանն առանձնացնում է կառավարության սխալ հաշվարկներն ու ռազմավարական անարդյունավետ քաղաքականությունն ինչպես ինքնապաշտպանության, այնպես էլ համակեցության հարցերում, աշխարհագրական առումով Շուշին, Արցախի և Հայաստանի կապող օղակներ։ Եվ վերջին հաշվով Շուշիի ուղղությամբ ձեռնարկված մարտական գործողությունների մեջ սխալ հաշվարկները, որոնք ի վերջո հանգեցրին այդ պատետալի արդյունքների։ Շուշիի ջարդերից շատ չանցած սպանդի են ենթարկվել նաև հարևան հայկական գյուղերի տղամարդիկ, ինչի մասին պատմական աղբյուրները շատ դեպքերում լռում են։ Լենա Սուլեյմանյանը հայրենի կարմիր գյուղի պատմության մասին անգամ ականատեսների վկայություններն է ուսումնասիրել։ Տրնավաստի 150 տղամարդ 1921 թվականի հունվարին սպանվել է Շուշիի ձորերում։ Շուշիմ խորհրդակցության մասնակցելու համար գյուղից պետք է բնակիչներ ուղղորդվեին դեպի Շուշի։ Եվ այսպես պարզ էր, թե ինչի համար էր դա լինելու, որտեղ պատերազմի մեջ, առաջին աշխարհամարտի մեջ
հմտացած, երևելի, կրթված, լավագույն երիտասարդներին վերցնել ու երկու թուրք ձիավորների ուղեկցությամբ տանել դեպի Շուշի, ընդ որում շոշ գյուղում էլ, երբ արդեն ադրբեջանցիներ իմանում են, որ գյուղը նաև Քեշիշքենդ անվանումն ուներ, որ Քեշիշքենդի դաշնակցականներն են տանում, միանգամից ասում են՝ տարեք ու բոլորին կոտորեք։ Պատմական իրողությունները երեկ և այսօր գրեթե նույնն են փաստել են քննարկման մասնակիցները, համոզվել, որ համակեցության քողի տակ Ադրբեջանը մշտապես իրականացրել է հակահայ քաղաքականություն, օգտվել ներհայկական անհամաձայնություններից։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Օր լրատվական։ Շնորհակալ Երուսաղեմ արտակերտի Վլադիմիր Բալայանի անվան դպրոցում պատերազմից առաջ սկսված վերակառուցման աշխատանքները շարունակվում են մեծ թափով։ 38-ամյա պատմություն ունեցող կրթօջախն առաջին անգամ է կապիտալ վերանորոգվում։ Ուսուցիչները հույս ունեն, որ դա էլ կխթանի իրենցաների վերադարձը։ 589 աշակերտից 124-ը դեռ չի վերադարձել։ Շինարարական արդի պահանջներին համապատասխան նախատեսված է ամրապնդել շենքի սեյսմակայունությունը։ Աշխատանքները ստանձնել է կոմֆորտային սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Մարտակերտի Վլադիմիր Բալայանի անվան թիվ 1 միջնակարգ դպրոցի կապիտալ շինարարության մեկնարկը տրվել էր 2020-ին, մինչ պատերազմը։ Հիմքերի ուժեղացման աշխատանքները իրականացված են, հիմքի պատերի ուժեղացումը իրականացված է, նախատեսված է նկուղային հարկում ապաստարանի գահավորում, շենքը բաժանված է երկու մասի, մի մասում կատարվում են դասերը, մյուս մասում ընթանում են շինարարական աշխատանքները, ավարտվելու նաև միասին կտեղափոխվի շինարարությունը այս մի կողմը։ Բարենպաստ եղանակի դեպքում ըստ շինարարների դպրոցի վերակառուցման առաջին փուլը կավարտեն 6 ամսվա ընթացքում։ Կապիտալ շինարարության շրջանակում նաև կցակառուցներ են նախատեսված։ Միշտ պատերազմական ժամանակատարածում կատարվել են ապամոնտաժման աշխատանքները երկրորդ մասնաշենքի հարկերի, առաջին երկրորդ և երրորդ հարկերի հետ։ Պատերազմական ժամանակատարածում որևիցե մի օր չեն կանգնել։ Շինարարական աշխատանքները ընթացել են իրենց բնական հնով, ներկայումս կատարում ենք ճակատագաղավոր ճակատի ապամոնտաժման աշխատանքները երեսապատումից, ընթանում են ներքին հարդարման աշխատանքները, կատարվել են արդեն էլեկտրաֆիկացման աշխատանքները, հիմքերի նկուղային հարկի հիմքերի հեծանների ամրանավորման և բետոնացման աշխատանքները։ Մարտակերտի Վլադիմիր Բալայանի անունը կրող այս կրթօջախը գործում է 1983 թվականից։ Մասնակի կոսմետիկ վերանորոգումների ենթարկվել է դպրոցը, սակայն կապիտալ շինարարությունը այստեղ առաջին անգամ են իրականացնում։ Բոլորը ուրախացել են, մեր ուսուցիչները հատկապես շատ, որ պայմաններ չկա, վառարանների այս ծուխը միշտ դասապրոցեսին խանգարում է։ Սպասում ենք նոր ակնկալիքներով, նաև մեծ ուրախություն է, որ պատերազմից հետո վերանորոգման աշխատանքները շարունակվեցին, դա ևս մի մեր հայրենիքի ապագայի նկատմամբ հույսներ շնչեց մեզ, մեր հողին ավելի ամրանալու մի մեծ հույսեր, որ վերանորոգման աշխատանքները շարունակվում են։ Մարտակերտի Վլադիմիր Բալայանի անվան կրթօջախում այսօր 589 աշակերտ է սովորում։ Պատերազմից հետո 124-ը դեռ չի վերադարձել հարազատ դպրոցը։ Դասասենյակների պակասի պատճառով դասընթացները կազմակերպվում են երկհերթ։ Վերակառուցումն ամբողջովին ավարտելուց հետո ուսուցումը կիրականացվի մեկ հերթով։ Գենադի Երեմյան, Հովիկ Արաքելյան, Օր լրատվական։ Տարածքային ընտրական հանձնաժողովներ ունենք նոր։ Նոր կազմերը Արցախի Հանրապետության ընտրական օրենսգրքի 43-րդ հոդվածին համապատասխան մարտի 1-ից գործող Արցախի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամների ներկայացրած առաջարկությունների հիման վրա հրապարակել է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Սիրան Ավետիսյանը։ Տարածքային ընտրական հանձնաժողովները մարտի 17-ին և 18-ին հրապարակված կազմերից յուրաքանչյուրում ընտրել են տարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ, նախագահի տեղակալ և քարտուղար։ Ռուս-թուրքական հարաբերություններում կարծես նոր կնճիրներ են ավելանում։ Թուրքիայում Ռուսաստանի դեսպան Ալեքսե Երխովն Իդլիբում դեասկալացման գոտում իրավիճակի սրման կապակցությամբ հրավիրվել է Թուրքիայի արտաքին գործերի նախարարություն, հայտնում է ՌԻԱ Նովոստի վկայակոչելով հյուրիեթը։ Թուրքիայի պաշտպանության նախարարությունը սիրիական բանակի մեղադրել է Կիրակի Իդլիբի դեասկալացման գոտում Դամասկոսի կողմից չվերահսկվող տարածքում հիվանդանոցի գնդակոծման հետևանքով 5 խաղաղ բնակչի մահվան, ինչպես նաև այդ գոտում բնակելի թաղամասի և բեռնատարների ավտոկայանատեղի վրա հարձակման մեջ, ինչի արդյունքում, ինչպես հաղորդվել է, 7 խաղաղ բնակիչ է վիրավորվել։ Թուրքիայի արտգործնախարարությունը և Անկարայում Ռուսաստանի դեսպանատունը Ռուսաստանի Դաշնության դեսպանին հրավիրելու մասին տեղեկատվությունը դեռ չեն հաստատել։ Արմինե Պետրոսյանը պատմելու է այն իրադարձությունների մասին, որոնք հաստատվել են, թեմատիկան էլ լայն է, սկանդալային հայտարարություններից մինչև արդեն մեր առօրյայի մաս դարձած կորոնավիրուսին վերաբերող նոր զարգացումներ։ Բարի երեկո։
Միջազգային լրահոսում այսօր խորհրդարանական ընտրությունների կազմակերպման կառավարություն ձևավորելու հաջող և անհաջող փորձերի, երկրների միջև նոր հարաբերություններ ձևավորելու, զարգացման համար նոր քաղաքականություն մշակելու հարցերն էին շատ։ Լրահոսը նաև պայքարի դրվագներով է հարուստ՝ մի դեպքում ահաբեկչության, մի այլ դեպքում կորոնավիրուսի դեմ։ Առավել մանրամասն առաջկա րոպեների ընթացքում։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտնել է, որ Ռուսաստանի և ԱՄՆ նախագահների զրույցի առաջարկից, որն արել էր նախագահ Վլադիմիր Պուտինը, ԱՄՆ-ն հրաժարվել է։ Հայտարարության մեջ նշված է, որ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը մերժել է Պուտինի կողմից զրույց կազմակերպելու առաջարկը, բայց թողնվեց ռուս-ամերիկյան հարաբերությունների մեջ Վաշինգտոնի մեղքով ստեղծված փակուղուց դուրս գալու ուղիներ փնտրելու ևս մեկ հնարավորություն։ Սրա համար պատասխանատուն միայն ԱՄՆ-ն է, նշված է հայտարարության մեջ։ Լարված են նաև Ռուսաստան-Եվրամիություն հարաբերությունները։ Փոխարենը Ռուսաստանն ակտիվ համագործակցություն է սկսում Չինաստանի հետ։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը Չինացի գործընկերոջ հետ բանակցություններից հետո հայտարարել է, որ Մոսկվան Եվրամիության հետ որպես կազմակերպություն հարաբերություններ չունի և որ այն ոչնչացվել է Բրյուսելի միակողմանի որոշումներով։ Եթե Եվրոպան այդ հարաբերությունները խզել է պարզապես կործանելով բոլոր մեխանիզմները, որոնք ստեղծվել են երկար տարիներ, և մեզ գործընկեր են մնացել միայն առանձին եվրոպական երկրներ, որոնք ցանկանում են իրենց ազգային շահերով առաջնորդվել, հավանաբար օբյեկտիվորեն դատանում է այն բանին, որ մեր հարաբերությունները Չինաստանի հետ զարգանում են ավելի արագ, քան այն, ինչ մնացել է եվրոպական երկրների հետ հարաբերություններից, ընդգծել է Լավրովը։ Փոխարենը բարիդրացիական չեն Չինաստան-Կանադա հարաբերությունները։ Կանադայի արտաքին գործերի նախարարության տարածած հայտարարությունից հայտնի է դարձել, որ երկրի իշխանությունները պայմանավորված Չինաստանի Սնցզյան ույղուրական ինքնավար մարզում ույղուրների իրավունքների խախտումների հետ, Չինաստանի 4 պաշտոնյայի և 1 կազմակերպության նկատմամբ պատժամիջոցներ է սահմանել։ Կանադայի արտաքին գործերի նախարարությունը պնդում է, որ Սուիում ավելի քան 1 միլիոն ույղուրներ և այլ մահմեդական փոքրամասնություններ տուժել են Չինաստանի իշխանությունների գործողություններից։ Իր հերթին Կանադայի գործնախարար Մարկ Գարնոն նշել է. «Մենք մեր գործընկերների հետ միասին Չինաստանի կառավարությանը կոչ ենք անում դադարեցնել ույղուրների և մահմեդական այլ էթնիկ փոքրամասնությունների դեմ բռնաճնշումների սիստեմատիկ արշավը և պատասխանատվության ենթարկել մեղավորներին»։ Արձագանքելով իր հասցեին Կանադայից հնչող մեղադրանքներին, Չինաստանի ԱԳՆ-ն բողոք է հայտնել Եվրամիությանը։ Այս մասին տեղեկանում ենք Չինաստանի արտաքին քաղաքականության գերատեսչության կայքում հրապարակված հայտարարությունից։ «Դրանք անհիմն պատժամիջոցներ են զուրկ ռացիոնալությունից»,  ասել է Չինաստանի ԱԳՆ փոխնախարար Ցինգանը։ «Մենք պնդում ենք, որ Եվրամիությունը գիտակցի իր իրավացի չլինելը և ուղի թույլ տված սխալը»։ Իսկ Իսրայելում այսօր խորհրդարանական ընտրություններ են անցկացվում։ Ընտրություններից առաջ նախապես իրականացրած հարցումների հիման վրա առաջին տեղը զբաղեցնելու է գործող վարչապետ Բենյամին Նեթանյահուի Լիքուդ կուսակցությունը, որը չի ունենա մեծամասնություն և չի կարողանա հեշտությամբ կոալիցիոն կառավարություն ձևավորել, ինչպես նախորդ 3 դեպքերում։ Նշենք, որ Իսրայելում այսօր տեղ ունեցող ընտրությունները վերջին 2 տարում թվով 4-րդն են։ Նոր կառավարություն ձևավորելու գործընթաց էր մեկնարկել Լիբանանում։ 3 պարզ դարձավ, որ նույն հարցով վարչապետ Սաադ Հարիրիի և նախագահ Միշել Աունի հանդիպումն ավարտվել է անարդյունք։ Ինչից հետո ցուցարարները փակել են Բեյրութի կենտրոնական փողոցները, այրվող անվադողերով արգելափակել Մայրուղին։ Այս ամենի ֆոնին լիբանանյան ֆունտը կտրուկ նվազել է։ Լիբանանում չհաջողվեց, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգներում կարծես առանց լուրջ անհամաձայնությունների շարունակվում է նոր կառավարություն ձևավորելու գործընթացը։ 3 հայտնի դարձավ, որ Սենատը Մարտին Ուոլշին հաստատել է երկրի աշխատանքի նախարարի պաշտոնում։ Ուոլշի օգտին կողմ է քվեարկել 68-29 օրենսդիր։ Ինչպես հաղորդում են ամերիկյան աղբյուրները, Ուոլշի թեկնածության հաստատմամբ նախագահական նոր կաբինետում բոլոր հիմնական թափուր պաշտոններ զբաղեցվել են։ Սկսվելու են բարձրաստիճան պաշտոնատար անձանց տեղակալների և օգնականների պաշտոններում, ինչպես նաև վարչակազմի այլ պաշտոններում հնարավոր թեկնածուների նշանակմանը միտված քննարկումները։ Առաջկայում զինված ուժերի արդիականացման ռազմավարությունն է հրապարակային դարձրել Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարությունը։ Նախարարության կայքում հրապարակված տեքստում նշված է, որ բրիտանական ռազմածովային ուժերի արդիականացումը կօգնի երկրին ակտիվանալ Սև ծովում և Բալթյան տարածաշրջանում։ «Մենք ընդլայնենք մեր ներկայությունը Սև ծովի անտարածաշրջանում, հեռավոր հյուսիսում, Բալթիկայում և Արևմտյան Բալկաներում, որտեղ մենք իրականացնում ենք դաշնակցական զորքերի նախապատրաստման տարածաշրջանային նոր նախաձեռնություն»։ Ներկայությունը կձևավորվի բազմակողմ խմբի շրջանակում», ասված է երկրի զինված ուժերի արդիականացման ռազմավարության մեջ։
Անցնող օրը միջազգային լրահոսում առանձնացել է նաև սպանություններով ու ահաբեկչական գործողություններով։ Սիրիայում հակամարտող կողմերի հաշտեցման կենտրոնի ղեկավարի տեղակալ ադմիրալ Ալեքսանդր Կարպովը հայտնել է, որ ահաբեկիչները հրթիռակոծել են Հալեպի Ասալիհին և Ալ-Ֆիրդաուս թաղամասերը, որի արդյունքում երկու խաղաղ բնակիչ զոհվել է, 17-ը վիրավորվել։ Իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների Կոլորադո նահանգի Բոուլդեր քաղաքի ոստիկանապետը հայտնել է, որ քաղաքի Քինգ Սուպեր սուպերմարկետում հրաձգություն է տեղի ունեցել, զոհվել է 10 մարդ։ Նման առարկի դերթապաճառները դեռևս հայտնի չեն, հրաձիգը ձերբակալվել է։ Ահաբեկչություն է տեղ ունեցել Աֆրիկյան Սահել տարածաշրջանում գտնվող Նիգերի Թաուա շրջանում։ Գրոհայինները մոտոցիկլետներով հարձակում են իրականացրել մի քանի գյուղերում։ Հարձակման զոհ է դարձել 137 մարդ, երկրի իշխանությունները երրորդյա ազգային սուգ են հայտարարել։ Շարունակում է արդիական մնալ կորոնավիրուսի թեման։ Բրազիլիայում վերջին մեկ օրվա ընթացքում հայտնաբերվել է կորոնավիրուսով վարակման ավելի քան 49,000 դեպք։ Իսկ առողջապահության համաշխարհային կազմակերպության հրապարակած վերջին տվյալներից պարզ է դառնում, որ վերջին մեկ օրում աշխարհում հայտնաբերվել է կորոնավիրուսով վարակման 455,000 նոր դեպք։ Անցած 24 ժամում մահացել է կորոնավիրուսով վարակված 7,002 մարդ։ Համավարակի դեմ պայքարում երկրները գործում են տարբեր կերպ։ Որոշ տեղերում օգտագործում են հայտնի պատվաստանյութերը, որոշ տեղերում էլ խստացնում սահմանափակումները։ Այս դեպքում երկրներից ետ չի մնում նաև Գերմանիան։ Կանցլեր Անգելա Մերկելը հայտարարել է, որ մինչև ապրիլի 18-ը Գերմանիայում երկարաձգվում է կարանտինը։ Գերմանիայում այժմ պանդեմիայի երրորդ ալիքն է։ Իրադրությունը բարդացնում է վիրուսի գերակայող առավել վտանգավոր բրիտանական շտամը, նշել է Մերկելը։ Արցախում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 7 դեպք, տեղեկացնում են առողջապահության նախարարությունից։ 3 կատարվել է 70 թեստավորում։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին ստացիոնար բուժում է ստանում 22 վարակակիր, իսկ թեթև ձևերը ամբուլատոր բուժում են ստանում տնային պայմաններում։ Հանրապետությունում այս տարվա ընթացքում կորոնավիրուսի լաբորատոր հայտնաբերման նպատակով իրականացվել է 4069 քաղաքացու հետազոտություն, որից 559-ի մոտ արձանագրվել է դրական թեստի պատասխան։ Իսկ ընդհանուր առմամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2443 դեպք։ Առողջապահության նախարարությունը կրկին հորդորում է հետևել ցուցումներին նոր բռնկումներից խուսափելու և օր առաջ կորոնավիրուսային վարակը կանխելու համար։ Հայրենիքից հեռու, բայց հայրենիքի կողքին, հատկապես դժվար պահերին, նման օրինակներ շատ տեսանք նաև 44-օրյա պատերազմի ընթացքում։ Այսօր էլ Սփյուռքը շարունակում է վիրավոր հայրենիքի կողքին լինել, աջակցելով ինչով կարող է։ Ռուսական հումանիտար առաքելություն ինքնավար ոչ առևտրային կազմակերպության, ինչպես նաև շտապիր դեպի Բարինու դոկտոր Լիզա բարեգործական հիմնադրամների համատեղ ջանքերով Արցախ է հասել մարդասիրական օգնության հերթական խմբականակը։ Ուշադրության կենտրոնում Գրիբոյեդովի անվան Ստեփանակերտի թիվ 3 կրթօջախն է։ Ռուսի երեխաներն արցախցի դիպլոմացիաների համար ուղարկել են գեղարվեստական ու դիպլոմացիական գրականություն, լեգոներ և իհարկե չպայթած զենք զինամթերքի հետ ճիշտ վարվելու կանոնները։ В данной школе мы выдаём художественную учебную литературу для детей. Помимо этого в груз включено медицинское оборудование, лекарственные средства, продовольственные наборы, предметы бытовой необходимости, газовые горелки, тепловые пушки, то, что те запросы, которые мы получили в ноябре и декабре месяца прошлого года, мы отработали порядка 20 тонн, 120 кубических метров было доставлено в Нагорный Карабах и в течение ближайших дней будет доставлено в районы Нагорного Карабаха. Մարդասիրական օգնության հաջորդ հասցեատերը Հանրապետական բժշկական կենտրոնն է, ամեն ինչ կենտրոնի անձնակազմի և հիվանդների համար է նախատեսված, բժշկական սարքավորումներից մինչև հիգիենայի պարագաներ։ Традиционно работая в зонах конфликтов, мы и фонд доктор Лизы, фонд «Спеши к добру» в этот раз привезли в Центральную федеральную больницу необходимое медицинское как оборудование для работы, дорогостоящие, так и какие-то расходники для тех же медработников. Это халаты, это медицинские маски, это перчатки, а также для пациентов этой больницы. Բժշկական նմասարքավորումների և պարագաների անհրաժեշտություն Հանրապետական բժշկական կենտրոնում միշտ զգացում է, ընդգծում է գործադիր տնօրենը, այնպես որ օգնությունը տեղիներ ու սպասված։
սարքավորումների մեջ կա դեֆիբրիլատոր, որը սրտաբանական բուժօգնության, առաջնային բուժօգնության համար է պետք, և էլեկտրասրտակրության սարքավորում, և կան տարբեր պարագաներ, դիմակներ, անտիսեպտիկներ, դրանք այն պարագաները, որը մեր ամենօրյա մեր աշխատանքի համար օգտագործվում է, և նույն էլեկտրասրտակրության սարքը, որը որ ճիշտ է հիմնարկում ունի, բայց ամենայն դեպս յուրաքանչյուր բաժանմունքը չունի, այն նպատակը կհասցնեք այն բաժանմունքը, որտեղ բացակայում է սարքավորումը։ Ռուսական հումանիտար առաքելություն կազմակերպության, ինչպես նաև շտապիր դեպի Բարինու դոկտոր Լիզա բարեգործական հիմնադրամների նախաձեռնությունն իրականացավ Արցախում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի աջակցությամբ։ Խաղաղապահները պատրաստակամ են այսուհետ հետել նպաստել մարդասիրական նմանատիպ ծրագրերի կյանքի կոչմանը։ Препараты дорогостоящие, мы очень надеемся, что это окажет большую помощь в лечении жителей Нагорного Карабаха. Думаю, что впоследствии, конечно же, российский миротворческий контингент совместно с этими организациями, русской гуманитарной миссией, доктор Лизы, «Спеши к добру», возможно, и другими, будет проводить такие же благотворительные акции, которые, конечно же, будут благоприятствовать нормализации жизнедеятельности в Нагорном Карабахе. Նախաձեռնության հեղինակները նպատակադրված են առաջիկա օրերին մարդասիրական օգնություն հասցնել նաև հանրապետության շրջ կենտրոններ։ Գենադի Երեմյան, Հովիկ Առաքելյան, Օրլրատվական։ Հանրապետական բժշկական կենտրոնից ընդամենը մի քանի տասնյակ մետր այն կողմ իմ գործընկերները մեր հաջորդ տեսանյութի հերոսներին են հանդիպել։ Ավելի ճիշտ գլխավոր հերոսը մեկն է, մյուսները եկել էին դիմավորելու փոքրիկ Տաթևին։ Ծնվել է հոր մահից հետո։ Արցախում սա շատերի ճակատագիրն է։ Ծնվում են ընկածների կիսատ թողած գործը շարունակելու առաքելությամբ։ Հերթական փոքրիկին Տաթև են կնքել, որ իրենով, իր ծնունդով, նաև թևաթափ լինողներին թև ու հույս տա։ Ծնվել է Կարմիր շուկայի պաշտպանության ժամանակ զոհված Արտուր Գասպարյանի դուստրը։ Ստեփանակերտի մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնի մուտքի առաջ հավաքվել են հարազատները, բարեկամները։ Ժամանակին ընտանիքի առաջնեկին այստեղ դիմավորել են նաև հայրն ու քեռին։ Առաջնեկը Տիգրանը քրոջը դիմավորում է հոր նկարով շապիկը հագած։ 44-օրյա պատերազմում հայրը զոհվել է, քեռին անհետ կորել։ Սուսիմ տղան չտեսավ իր ալիք, անունը Տաթևա։ Նորասնի պապիկն էլ իր բաժին կռիվն է տվել։ Արցախյան առաջին պատերազմում կորցրել է ոտքը, որդին կյանքը զոհեց հանուն հայրենիքի։ Արցունքոտ աչքերով, բայց և ժպիտներով են դիմավորում նորածնին ու մորը։ Շատ են ուզում, որ հրեշտակի ոտքը բարի լինի։ Ուզում ենք այսքանը սաղթակցնինք, մեր նորածնի մորը ուրախացնինք, մեր իմ աղջկան, որպեսզի փոքրիկ բալիկներին հանց վրա օշում էլի մի քիչ լավ մտնոլորտում մեծանան։ Հակառակ իրեն բաժին հասած փորձություններին Մարինա Գասպարյանը շարունակում է բարի ժպիտով ընդունել շնորհավորանքները ու ուրիշներին էլ խորհուրդ է տալիս չհուսալքվել։ Շատ երջանիկ եմ, որ նրա մասնիկներից երկուսը հիմա իմ հետ են, մեծ պատիվ է իմ համար, որ ես 9 ամիս կրել եմ իր երեխային ու կյանքիս մյուս մասն էլ կնվիրեմ իրենց։ Դա մեծ պատիվ է, դա հոգս չի, դա պարտականություն չի իմ համար, դա պատիվ է ուղղակի։ Երիտասարդ մայրն ասում է, այսուհետ ապրելու է հանուն իր զավակների ու ամեն ինչ անելու է, որ նրանց հիշողության մեջ վառ պահի հոր անունն ու նրա կարճ կյանքի հերոսական էջերը։ Իսկ գալիք հաղթանակների համար մաղթանքը մեկն է՝ ուղված բոլոր հայերին։ Հայ ազգին համերաշխություն, համախմբվածություն, որովհետև ինչ այս անհաջողությունների պատճառը հենց այդ պարակտվածությունն է, թող դա սկսվի ընտանիքից։ Գոհար Ռուստամյան, Հովիկ Առաքելյան, Օր Լրատվական։ Հերթը մարզական լուրերինն է, մարզական օրվա հետաքրքիր անցուդարձը Էրիկ Հակոբյանն է ներկայացնելու։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, շնորհակալություն ուշադրության համար, մնացեք խաղաղությամբ։Բարի երեկո, ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականն անցկացրեց առաջին մարզումը Շվեցարիայում։ Բարսելոնայի արգենտինացի հարձակվող Լիոնել Մեսին կրկնել է լեգենդար բրազիլացի Պելեի ռեկորդը։ Ֆրանսիայի չեմպիոն ՊՍԺ-ի բրազիլացի հարձակվող Նեյմարը մոտ է Փարիզյան ակումբի հետ պայմանագիրը երկարաձգելուն։ Բասկետբոլի ազգային ասոցիացիայի կանոնավոր առաջնությունը շարունակվում է։ Խաբիբ Նուրմագամեդովը սկսում է մարզչական կարիերա։ Այս մասին եւ ավելին առաջիկա օրերի ընթացքում։
Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականն իսպանացի գլխավոր մարզիչ Խոակին Կապարոսի ղեկավարությամբ անցկացրեց առաջին մարզումը Շվեցարիայում։ Հավաքականի մարզմանը մասնակցում էր 25 ֆուտբոլիստ։ Հիշեցնենք, որ Լիխտենշտայն Հայաստան հանդիպումը տեղի կունենա մարտի 25-ին Վադուց քաղաքի Ռեյն Պարկ ստադիոնում։ Բարսելոնայի արգենտինացի հարձակվող Լիոնել Մեսին Իսպանիայի առաջնության 28-րդ տուրում Ռեալ Սոսեդադին խփած 2 գոլի շնորհիվ կրկնել է լեգենդար բրազիլացի Պելեի ռեկորդը։ Բարսելոնան այդ խաղում հաղթել էր 6-1 հաշվով։ Մեսին Իսպանիայի առաջնությունում խփած գոլերի քանակը հասցրել է 467-ի, հասնելով Պելեին 1 առաջնությունում խփած գոլերով, հաղորդում է կատալոնական ակումբի մամուլի ծառայությունը։ 33-ամյա Մեսին դարձավ Բարսելոնայի պատմության մեջ ամենաշատ հանդիպում անցկացրած ֆուտբոլիստը։ Նա 768-րդ խաղն անցկացրեց կատալոնական ակումբում ու գերազանցեց իսպանացի լեգենդար կիսապաշտպան Չավի Էրնանդեսի ռեկորդը։ Մեսին ընթացիկ մրցաշրջանում գոլերի թիվը հասցրեց 23-ի և միանձնյա գլխավորում էր ռմբարկուների ցուցակը։ Ֆրանսիայի չեմպիոն PSG-ի բրազիլացի հարձակվող Նեյմարը մոտ է Փարիզյան ակումբի հետ պայմանագիրը երկարաձգելուն, հաղորդում է CBS Sports-ը։ 29-ամյա ֆուտբոլիստի նոր պայմանագիրը PSG-ի հետ նախատեսված կլինի մինչև 2026 թվականի հունիս։ Նեյմարը մեծ բոնուս կստանա, եթե PSG-ն այդ ընթացքում նվաճի չեմպիոնների լիգայի գավաթը։ Բասկետբոլի ազգային ասոցիացիայի կանոնավոր առաջնության հերթական տուրում գործող չեմպիոն Լոս Անջելես Լեյքերսն առանց թիմի առաջատար Լեբրոն Ջեյմսի հյուրընկալվելիս 94-111 հաշվով պարտվել է Ֆինիքսին, կրելով երկրորդ անընդմեջ պարտությունը։ Բրուքլինը 113-106 հաշվով տնային հաղթանակ է տարել Վաշինգտոնի նկատմամբ։ Հանդիպման ամենաարդյունավետ խաղացող ճանաչված Ռասել Ուեսթբրուքը հյուրերի կազմում վաստակել է 29 միավոր։ Բրուքլինի կազմում ամենաարդյունավետն էին Կայրի Իրվինգը և Ջեյմս Հարդենը։ Խառը մենամարտերի UFC-ի թեթև քաշային կարգում չեմպիոն Խաբիբ Նուրմագամեդովը սկսում է մարզչական կարիերա։ UFC-ի միջին քաշային կարգում նախկին չեմպիոն Լյուկ Ռոքհոլդը պատմել է, որ կարիերան ավարտած ռուսաստանցի մարտիկն իրեն կօգնի պատրաստվել հաջորդ մենամարտին։ Հունահռոմեական ոչի ըմբշամարտի Ռիո 2016-ի օլիմպիական խաղերի փոխ-չեմպիոն Միհրան Հարությունյանը խառը մենամարտերում հաջորդ հանդիպումը կանցկացնի ապրիլի 6-ին։ Այդ մասին 31-ամյա մարզիկը հայտնել է սոցցանցերում։ Հարությունյանը հանդես կգա Մոսկվայում անցկացվելիք Eagles FS35 մրցաշարում։ Նրա մրցակիցը դեռ հայտնի չէ։ Հիշեցնենք, որ MMA-ում Միհրան Հարությունյանն անցկացրել է 4 մենամարտ, տարել 3 հաղթանակ ու կրել 1 պարտություն։ Նա նախորդ մենամարտն անցկացրել է 2019 թվականի հոկտեմբերին և պարտվել Ղազախ Զասուլան Ակիմժանին։ Հայաստանի գեղասահքի հավաքականի ևս 1 անդամ բաց կթողնի աշխարհի առաջնությունը։ Սլավիկ Հայրապետյանի մոտ կորոնավիրուսը ախտորոշվել։ Ավելի վաղ տեղեկացրել էինք, որ գեղասահորդուհի Անաստասիա Գալուստյանը ևս ոտնաթաթի կոտրվածքի պատճառով չի մասնակցի Ստոկհոլմում կայանալիք աշխարհի առաջնությանը։ Մարզաշխարհի լրահոսից այսքանն էինք առանձնացրել։ Առողջ եղեք։